Երեխան հաճախ կարող է մեզ ասել, չեմ ուզում գնալ դպրոց, չեմ կարողանում անել տնայինը, ամեն ինչից զզվել եմ։ Ինչպես կարող ենք տարբերակել, երբ իրականում օրինակ չի կարողանում լուծել այս խնդիրը եւ երբ է սրա տակ ինչ-որ բան թաքնված։ Այստեղ պետք է լսել երեխային, ասեմ ինչպես, մենք հաճախ կարող ենք երեխային հարցնել։ Կուզես քեզ ինչ-որ մեկը օգնի այս առարկայի մեջ։ Սովորաբար երեխաները, երբ իրենց այսպիսի հարց են տալիս, իրենք անկեղծ պատասխանում են, որ հա ինձ դժվար է, կամ օրինակ ասում են չէ, չեմ ուզենա։ Այստեղ պետք է հաջորդիվ շարունակենք քննարկումը եւ ասենք շատ լավ, այդ դեպքում արի մտածենք ինչպես անենք, որ քո առաջադիմությունը լավանա այս առարկայի հարցում։ Եվ երեխան կարող է ասել, չգիտեմ, երեկոյան դուք աղմկում եք, հեռուստացեք նամից խանգարում եք, կամ չգիտեմ, այսինչ պարապմունքս է ինձ խանգարում, այսինքն ավելի պրակտիկ խոսակցություն կարող է լինել, կամ կարող է երեխան ասել, լավ, ես ինքս մի բան կանեմ, ես խոստանում եմ ամեն ինչ կանեմ։ Եվ այստեղ կարելի է քննարկել օրինակ ժամկետներ։ Լավ, շատ լավ, 1 ամիսը քեզ բավարար է, որ դու կողմնորոշվես եւ կարգավորես այս առարկայում խնդիրները, եւ սրանք են օրինակներն են, երբ մենք իսկապես կարող ենք լսել, այսինքն երեխայի հետ գործնական պայմանավորվածություններ ունենալ։ Երբ որ երեխաները իսկապես դժվարություն ունեն, իրենք ավելի հաճախ ասում են այո, ես կուզենամ, որ ինձ մեկը օգնի։ Շատ լավ, ով կուզենաս, ուսուցչիդ խնդրենք քեզ հետ հավելյալ ժամեր պարապի, կուզես մեկ այլ մեկին, կուզես եղբորդ ասենք երբեմն քեզ հետ պարապի, այսինքն խնդիրը ոչ թե թողնում ենք եւ անդադ բարկանալով ենք լուծում, այլ ինչ որ ճանապարհներ ենք փնտրում եւ երեխային մասնակից ենք դարձնում այդ խնդրի լուծմանը։